Գործողությունները արձանագրել որ սկսվել են մի քանի օր առաջ, երբ պայքարի աջակիցներ եւ դաշնակցականներ ձերբակալեցին, դա համընկավ Նիկոլ Փաշինյանի Թուրքիա այցի օրվա հետ եւ մեր ենթադրությունը նա էր, որ նոր զիջումներ են սպասվում եւ հետեւաբար տրամաբանական հակազդեցությունը կոտրելու համար կանխավ նախապես անցել են մարդկանց ահաբեկելու, վախեցնելու գործընթացի։ Հիմա այս ամեն ինչը ես այդ համատեքստում եմ դիտարկում եւ իմ համոզմամբ որևէ ապօրինի եւ անօրինական գործողություն Սրբազան պայքարի աջակիցների եւ Բագրատ Սրբազանի կողմից երբևէ չի իրականացվել։ Դուք քննչական կոմիտեի հրապարակած ձայնագրությունները հաղորդագրությունները բնականաբար ծանոթ մի քանի ձայնագրություն տենց շատ վատ բանով է լսվում։ Տեսեք, իմ տեսակետը մնում է նա, այսինքն ես այդ մարդկանց իմանալով, այդ մարդկանց ասելով Բագրատ Սրբազանին եւ աջակիցներին, ես գիտեմ, որ երբևէ դա լինի բաց հանդիպման ընթացքում թե փակ, երբևէ բռնության կոչեր չեն արվել, երբևէ որևէ մեկին վնասելու, որևէ բան ջարդելու, փշրելու, որևէ նման կոչեր եւ պրոցեսներ չեն արվել եւ չեն կազմակերպել։ Եվ հետեւաբար այդ ձայնագրությունները չեն կարող իրականությանը համապատասխանել։ Այնտեղ ես ինչքանով որը որ լսել եմ չի լսվում նորմալ ինչ են խոսում, ինչ են, թե որտեղից անդեղից հասկացվում, որ որևէ ինչ որ անօրինական բաներ էին պլանավորում, ես չգիտեմ։ Այսօր Բագրատ Սրբազանի բնակարարից մի քանի իրեր են արձրավել, արկղերով ինչպես տեսանք, այսպես ուղենիշներ էր, չգիտեմ, տեսել եք այդ իրերը, դրանց չեմ տեսել, ճիշտն ասած, չեմ տեսել ինչեր են վերցրել, բայց հավանաբար անհնազանդության այդ չեմ վստահում գործընթացը որ կա, հավանաբար պետքա պաստառներ լինի, ինչ որ թղթեր, այդպիսի բաներ պետքա լինի։ Ավետիսյան, տեսեք Նիկոլ Փաշինյանը այսօր նաև այս գործողությունները, այսքան իբրև հնարավոր հեղաշրջման պլանը փորձեց կապել նաև վեհափառի հետ։ Հիմա սա հնարավոր է նաև եկեղեցու նկատմամբ ճնշումների հերթական ավելի մեծ ալիքի պատճառ։ Այդ ամեն ինչը իրար հետ փոխկապակցված են, քանի որ մենք շարունակաբար ենք ասել եւ ասում դրա մասին, որ եկեղեցին միակ ազգային ինստիտուտն է, որ հայկական շահերը պաշտպանում, մասնավորապես Արցախի կորստի հետ չհամակերպելը, միասնական լինելը, ամուր լինել, մեր իրավունքների համար պայքարելը եւ այս ամեն ինչը այդ համատեքստում է իհարկե, որովհետեւ նույն Սրբազան շարժման առաջնորդը հոգեվորական է, որը մեծ հեղինակություն է վայելում։ Պատասխանը հայտարարեց, որ կալանքի միջնորդություն է ներկայացրել, կբավարարվի ըստ ձեզ։ Չեմ կարող նման ենթադրություն անել, բայց այս իշխանություններից ամեն գործողություն սպասել է։ Պարոն Ավետիսյան, տեսեք, 18 թվականին հենց իշխանափոխությունից հետո այսպես նոր շարժում էր իրականացում, նոր իշխանություն, նոր Հայաստան, նոր հայրապետ, այսպես կոչերով, խորագրով, հետագայում կրկին այսպես թիրախավորումները պարբերական բնույթ են կրել, իսկ վերջին շրջանում նոր թափ է հաղորդվել հայ առաքելական եկեղեցու դեմ այս գործընթացին։ Հիմա ի վերջո 18 թվականից սկսած, ինչ խնդիր էին լուծում ի սկզբանե եկեղեցին թիրախավորելով, կա տեսակետ, որ դա այսպես գունավոր հեղափոխությունների մաս է կազմում, ինչ խնդիր են ի վերջո ուզում լուծել։ Փաստենք եւս մեկ անգամ, որ Նիկոլ Փաշինյանը ավտորիտար պոպուլիստ է, իսկ ավտորիտար պոպուլիստները չեն հանդուրժում որևէ հակազդող իշխանություն եւ էլիտաներ, լինեն դրանք կրոնական, տնտեսական, արդարադատության համակարգի եւ հերթով բոլոր համակարգերը ջարդելով եւ հաջողելով հասել է հիմա եկեղեցուն։ Ընդամենը էլի այն ինչը որ ասացինք, այդ համատեքստում այսինքն մեր ազգային շահերը սպասարկող ինստիտուտի կազմաքանդումն է եւ այնտեղ իրեն ցանկալի խամաճիկ որևէ հոգեվորականի նշանակել է, որը կխոսա եւ կգործի բացառապես իր հրահանգով։ Չգիտեմ, նման տեղեկություններ չեմ տիրապետում։